Լեռնային Ղարաբաղում առաջին անգամ մեքենաներ հավաքելու և թողարկելու փորձեր են արվել Ստեփանակերտի Սանմաքրում և Կանաչապատում ընկերությունն առաջիկայում հենց այս մեքենաներով է իրականացնելու իր գործունեությունը։ Ղարաբաղում թողարկված Կամազ Մագնիշի մեքենաների սարքավորումները բերվում են Ռուսաստանի Դաշնությունից, որից հետո մեքենաներն ամբողջությամբ հավաքվում են Ղարաբաղյան AK-2718 կոչվող ընկերությունում։ Ընկերության ղեկավար Արթուր Բաբուրյանի խոսքերով, եթե մեքենան տեղում արժե շուրջ 80,000 ամերիկյան դոլար, ապա սարքավորումներ ներկրելն ու մեքենան այստեղ հավաքելը շուրջ 55,000 դոլար արժե։ Ձերատույա արնողին համզան մզտի։ Ներկայումս ընկերությունում շահագործման է պատրաստ ձնմաքրման մեկ մեքենա, մի քանի օրից պատրաստ կլինի նաև աղպատար մեքենան, որից հետո ընկերությունը ձեռնամուխ կլինի ձնմաքրման համար նախատեսված երկու ամենագնացների հավաքմանը։ Վերջիններս ձմռանը կօգտագործվեն Ստեփանակերտ Բերձոր ճանապարհահատվածի և Ստեփանակերտի դժվարանցանելի փողոցների համար։